Խնդիրները դարձնել ավելի հանրային եւ միջազգային։ Խնդրեմ։ Բարև ձեզ, մեծարգո նախարարներ, մեծարգո տեսպաններ, գերաշնորհ Սրբազան հայր, հարգելի պարոն փոխնախարար, նա շնորհակալություն այս միջոցառումը կազմակերպելու համար։ Ես այստեղ ցավում եմ ուզում նշել, որ մենք անընդհատ խոսում ենք ապագայից, բայց պիտի խոսեինք անցյալ կատարյալ ժամանակով, թե ինչ պիտի արած լինեինք այս 30 տարիների ընթացքում, շատ լավ հասկանալով, թե ով է մեր հարևանը, ինչ է արել դարերի ընթացքում, եւ չսպասեինք եւ ունենայինք նաեւ, ես խոսեմ մի քիչ բիզնես տերմիններով, այսինքն ավելի PR մարքեթինգային, ունենայինք ճգնաժամային կառավարման մեխանիզմ, որը մենք չունենք եւ մենք այսօր ենք։ Ես երբ ասում եմ չունենք կամ չենք արել, չեմ ուզում սա ընդհանրացնել, որտեղ հասկանալի է, որ այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ քայլեր են արվել, բայց իմ կարծիքով, որպես ավելի հանրային կապերով զբաղվող եւ մարքեթինգով զբաղվող եւ ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս, ես ցանկացած գործառույթ, ինչքան էլ նույնիսկ եթե դա քաղաքականության բնագավառում է, եւ կամ գիտության կամ մշակույթի իր մեջ կրում է միևնույն է PR-ի, շուկայագիտության եւ բրենդինգի տարրերը, որը մենք շատ հաճախ կարծում ենք, որ վերաբերում է միայն Coca-Cola-ներին եւ չգիտեմ ինչ որ կոմերցիոն ձեռնարկություններին։ Ամենաանհրաժեշտը դա հենց հանրային, ես այստեղ կխոսեմ նաեւ 10 րոպեում շատ դժվար է իմ բոլոր մտքերը հավաքելը, բայց կխոսեմ այդ ինստիտուտի մասին, որը իմ կարծիքով ամենաբարձր մակարդակով պիտի իրականացներ եւ դեռ ուշ չէ իրականացնելու համար, հենց երկրի PR-ը, երբ ասում եմ երկրի հանրային կապերի, նկատի ունեմ բոլոր ոլորտները միասին, որը ինչ որ միտեղ չեմ կարող ասել, որ գերկառույց է, բայց մի քանի պետություններ, որոնք շատ լավ հասկացել են, թե ինչքան է դրա կարևորությունը, ունեն այդ ինստիտուտները, Ադրբեջանն էլ այսօր ունի, դա հանրային դիվանագիտության ինստիտուտն է, որը կարծես ավելի աննկատ կառույց է, Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն, Իսրայելը ունի, շատ երկրներ, Վրաստանը ունի կամ բազմաթիվ օրինակներ։ Ինչու համար, որովհետև հանրային կապերի մեջ մենք անընդհատ խոսում ենք ինչի անում թշնամին։ Մենք չենք խոսում, թե ինչ չենք անում մենք։ Ուրեմն PR-ի մեջ կա այսպեսի սկզբունք. եթե ցանկացած դատարկ տարածք լցվում է ոչ մեր կողմից կառավարվող տեղեկատվությամբ, սա աքսիոմն է հանրային կապերի։ Այսինքն, եթե մենք չենք արել այն, ինչ որ մենք պիտի անեինք, եւ մենք հիմա մեղադրում ենք, որ դիմացինը ագրեսիվ քաղաքականություն է վարում, սա եւս եւ PR-ի եւ մարքեթինգի մեջ այն սկզբունքն է, որ դու պիտի լինես նախահարցակը եւ դու պիտի լինես կանոնակարգված տեղեկատվություն հաղորդողը։ Հիմա մեր երկրում մենք արել ենք տարբեր փոքր միջոցառումներ, չասեմ փոքր կամ մեծ, տարբեր ինստիտուտների կողմից, բայց իմ կարծիքով դրանք արված են ֆրագմենտավորված։ Ես ինքս աշխատելով եւ մասնավոր եւ պետական հատվածում կարող եմ ասել, թե ինչքան հաճախ այդ կոորդինացիան երկու տարբեր կառույցներ պարզվում են նույն գործառույթն են անում, կամ օրինակի համար տեղեկատվությունը մնում է միայն տեղեկատվությունը ստեղծածների շրջանակում, ինչը պետք անել դրա համար, մենք այսօր խոսում ենք մշակութային, նյութական եւ ոչ նյութական հսկա ժառանգություն, ինչպես հասցնել դա հասցեատիրոջը։ Հասցեատերը դա միայն արտաքին քաղաքականությունը չէ, իմ կարծիքով դա հենց այդ առաջին եւ ամենակարևոր ինստիտուտն է, որը պիտի կայանա Հայաստանում ի վերջո, դա հանրային դիվանագիտության ինստիտուտն է։ Հանրային դիվանագիտությունը, որը պետք է գտնվի իմ կարծիքով կառավարությանը կից, ես նույնիսկ դրա փաստաթուղթն եմ արդեն ինչ որ ձևով մշակել եւ փորձում եմ հասկանալ, թե ինչպես կարելի է այդ ինստիտուտը կայացնել, կառավարությանը կից, որը իր վրա կվերցնի մեր մշակույթը, գիտությունը, մեր ժառանգությունը տարբեր համաշխարհային հարթակներում, ոչ քաղաքական հարթակներում, դրա համար էլ կոչվում է հանրային դիվանագիտություն, տեղեկատվությունը տարածելու, Հայաստանի մասին ընկալումները փոխելու, հայ ժողովրդի մասին ընկալումները կամ փոխելու, կամ վերափոխելու, կամ ընդհանրապես նորը ստեղծելու, որտեղ մենք այսօր գիտենք, որ շատ հաճախ այն տեղեկատվությունը, որ մենք ունենք, որ մենք թեկուզ հենց առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք, բացի մեզնից երևի թե ոչ ոք այլևս չգիտի։ Երբ խոսում ենք հանրային դիվանագիտության ինստիտուտի մասին,
Հանրային դիվանագիտությունը ներառում է տարբեր կոնցեպտներ, սկսած մշակույթից, գիտությունից, խոհարարությունից, զբոսաշրջությունից, այսինքն ինքը բազմաբովանդակ է եւ այստեղ խնդիրը ոչ թե քաղաքական հարթակներում միայն, որը ի վերջո սովորական քաղաքացուն այդքան էլ հասկանալի եւ գուցե հասանելի չէ, բայց հենց հանրային, այսինքն մեր թիրախային երկրներում, հատկապես այն երկրներում, որոնք մեզ համար պոտենցիալ դաշնակից են, կամ այն երկրներում, որտեղ կա այն բնակչությունը եւ այն դեմոգրաֆիան, որը այսպես ասած մեզ համար, այսինքն եւ թիրախային շուկայի, այստեղ մի քիչ վախենում եմ այդ այսպես ասած այդ բիզնես մարքեթինգային տերմիններով խոսելից, բայց այդպես է, պետք է ընտրենք մեր թիրախային շուկաները եւ այդ շուկաներում բոլոր ուրեմն ճակատներով, դա կլինի գիտական, դա կլինի մշակութային, զբոսաշրջային, գաստրո, երաժշտություն, պար եւ այլն։ Ես այստեղ հիմա մի քիչ ավելին եւ նաեւ իհարկե այսօրվա մեր կորցրած ժառանգությունը, սա կոչվում է վերահսկվող բովանդակություն։ Այս կազմակերպությունը, այդ կառույցը, այդ հանրային դիվանագիտության պետք է կարողանա հնարավորություն ունենալ մեր ուրեմն պատվիրել գիտական աշխատանքներ հստակ հարթակներում ներկայացնելու համար։ Այսօր աշխարհում չասեմ, որտեղի կան բազմաթիվ թե գիտական, թե զբոսաշրջային, թե մշակութային կոնֆերանսներ, որտեղ Հայաստանը հիմնականում բացակայում է։ Եվ ես սա ասում եմ վստահությամբ, որովհետև ես ինքս ունեցել եմ հնարավորություններ եւ հրավերներ եւ դիմել եմ համապատասխան կառույցներին, որպեսզի ստանամ գոնե զեկույցի մեկ թեմա, որպեսզի կարողանամ ուղարկել այդ համաժողովին եւ Հայաստանը ունենա մասնակցություն եւ ստացել եմ 0 պատասխան։ Այս նույն ընթացքում ադրբեջանցիները, վրացիները, մեր հարևան ժողովուրդները, բոլոր նրանք, ովքեր քաղաքական օրակարգ ունեն, իրենք ներկա են այդ բոլոր հարթակներում եւ ներկա են ոչ թե 1 հոգով, ոչ թե 2-3 օրով, այլ ներկա են 15-20 հոգով, ունեն 2-3 զեկույց, դա կլինի կկրոնի մասին, դա կլինի կորոնական զբոսաշրջության մասին, դա կլինի հնագիտության մասին։ Ես ինքը ստացել եմ եւ շատ հաճախ օրակարգը նայելով ցավով նշել եմ, որ ընդհանրապես հայկական ներկայացություն չկա։ Ես ինչու եմ սա ասում, որ ես դա տանում եմ մի քիչ դեպի ավելի այլ կառույց հանրային դիվանագիտություն, ավելի կենտրոնացված կառույցի կողմնակիցն եմ ես, որ ոչ թե օրինակ հնագիտության ինստիտուտը գտնի այդ այդ ասենք կոնֆերանսը կամ սեմինարը եւ հետո էլ սկսի մտածել, թե որտեղից պետք է բյուջե հայթայթել, ես շատ բան եմ խոսում, կենցաղային եմ խոսում, որտեղ իրականությունն է այդպեսին, ինչպես կարող է հնարավորություններ գտնել հետո դրան մասնակցելու համար, այլ պետք է լինի կառույցը, որը հասկանա, որ ամեն ինչ մշակույթը քաղաքականություն է, զբոսաշրջությունը քաղաքականություն է, հնագիտությունը քաղաքականություն է, այնպես որ դա պիտի լինի պետական կառույց, որը ունենա ֆինանսավորելու հնարավորություն, որպեսզի մենք աշխարհի բոլոր ամենակարևոր հարթակներում հիմա կենթանի հարթակների մասին եմ խոսում, մենք այնտեղ ներկա լինենք կոնֆերանսներին, միջոցառումներին, համաժողովներին եւ այլն։ Մենք ինքներս կարողանանք պատվիրել այդ կառույցը, որպես այդպեսին կարողանա պատվիրել հստակ գիտական աշխատանքներ, ունենալով թիրախավորված ամսագրեր, որովհետեւ մեզ մոտ ես հենց հիմա աշխատում եմ, սկսում եմ աշխատել հնագիտության ինստիտուտի հետ եւ այնտեղի այդ ինտելեկտուալ հսկայական կապիտալը ինձ ուղղակի ցավ է պատճառում, որ այդ կապիտալը մնում է հնագիտության ինստիտուտի ներսում եւ այնտեղից դուրս չի գալիս։ Դուրս չի գալիս ոչ միայն արտաքին շուկայի համար, այլ նաեւ դուրս չի գալիս մեր ներքին շուկայի համար։ Այստեղ նաև ուզում եմ մի գաղափարի մասին էլ խոսել, մի քանի sense հատիկ պիտի խոսեմ դեսակրալիզացիայի մասին։ Մեզ մոտ այսպեսի շատ հյուրընբռնում կա, ինչ որ էլիտիստ մոտեցում կա, գիտությանը, եւ այսօր մենք հենց ներքին լսարանը չի կրում այն արժեքները, որը մենք ուզում ենք նաև հետո հանել դուրս, այսինքն մենք առաջին ինքներս պիտի այդ արժեքները կրենք, արժեքները կրելու համար պիտի ճանաչենք, ճանաչելի լինելու համար մի քիչ մատչելի պիտի լինենք։ Այն գրքերը, որոնք տպվում են հսկայածավալ, որոնք կան նախարարության գրապահարաններում, որոնք կան հնագիտության պահարաններում, կարդում են միայն նրանք, ովքեր այդ գրքերը հրատարակել են։ Ինչու՞, որովհետև մարքեթինգի գիտությունը չի մտցված այդ գրքերը հրատարակելիս։ Այ հենց նոր իմ հարգարժան գոլեգան ասեց գրքեր են պատրաստվում տպագրել, այ նորից այդ միտքը առաջացավ ում համար, որ լսարանի համար, որտեղ ըստ այդմ թե բովանդակությունը, թե տեքստը, թե վերնագիրը, թե նկարազարդում ամեն ինչ կապ ունի։ Սա PR-ի գործիքն է, բրենդի գործիքն է, որը ամեն ինստիտուտ, գիտական ինստիտուտ, մշակութային օջախ
PR-ի գործիք պիտի ունենա։ Ես համոզված եմ, որ նույն մեր այն ինստիտուտները, ովքեր որ հսկայածավալ աշխատանք են անում, նույնիսկ տեղյակ չեն կամ շատ քիչ գիտեն, թե ինչ է նշանակում դրա հանրայնացումը։ Ոչ միայն ներքին լսարանի, այլ նաև արտաքին։ Ներքին գուցե իրեն կանեն, բայց արտաքինը պետք է պետական մակարդակով պլանավորված արվի։ Խոսքս նաև 21-րդ դարի գործիքներ օգտագործելու մասին է, թվայնացման, թվային հարթակներում գտնվելու, բոլոր on-line հանրագիտարաններում, ես իմ ուսանողներին հատուկ բացում եմ հանրագիտարանները, բրիտանիկաները եւ այլն, եւ ցույց եմ տալիս, թե ինչպիսի աղճատված տեղեկատվություն է Հայաստանի մասին, եւ աղճատված է ոչ թե որովհետեւ բրիտանիկայի աշխատողները դրա մասին չգիտեն, աղճատված է, որովհետեւ կա ադրբեջանական լոբիինգ։ Եթե կա ադրբեջանական լոբիինգ, ուրեմն պիտի լինի նաև հայկական լոբիինգ։ Բացեք էնցիկլոպեդիա բրիտանիկան եւ կարդացեք Հայաստանի մասին հոդվածը։ Երբ ուսանողներից ցույց եմ տալիս, բողբոքվում են, ով պիտի անի Հայաստանում դա։ Մենք հաճախ ասում ենք, այո, արտաքին գործերի նախարարությունը, ես կարծում եմ հանրային դիվանագիտության ինստիտուտը, որը զուգահեռաբար կարող է աշխատել եւ իր վրա վերցնել բոլոր այն գործիքները, այն գործառույթները, որոնք կարծես դուրս են արտաքին գործերի, մշակույթի եւ այլ նախարարությունների շրջանակներից։ Կարծես իմ ժամանակը սպառվում է, շատ այստեղ ուղղակի արագ ասեմ, որ նույն Ամերիկայի կառավարությունը նույնիսկ այդ գրքերը կոչվում է coffee table books, հա, այսինքն շատ ավելի մատչելի հանրային գրքերը տպվում է կառավարության մակարդակով, որտեղ կառավարության հասկանում է, որ սովորական մահկանացուն այն թիրախային երկրների, որտեղ ինքը ուզում է տարածել իր արժեքները, պիտի շատ ընկալելի լեզվով այդ ամեն ինչը մատուցել, հա, կրթական դիվանագիտություն, երբ կրթական փոխանակումներ են տեղի ունենում, գիտական փոխանակումներ, գործընկերներ գտնելու հնարավորություններ եւ նաեւ ինչպես ասեցի սպառողների տիրույթի համար սպառողներին մատչելի այստեղ մի բան եմ ուզում ասեմ եւ վերջ մեր գիտնականների համասարանական օրինակ ուսանողներին մենք պատրաստում ենք հա 15-20 րոպե ներկայացում պրեզենտացիա անելու եւ մշակույթին եւ պատրաստելու ձևի ես մեր գիտնականների ելույթներն եմ տեսել որոնք ուղակի ինտելեկտը կարծես համարյա բոլոր sense մարմնի մասերից դուրս է գալիս բայց երբ որ ինքը սկսում է ներկայացնել դու հասկանում ես որ ներկայացման մեջ այդ կարմիր թելը չկա իրեն տված է 10 րոպե ոնց որ ես հիմա հա ոնց որ արդեն իրեն տված է 10 րոպե ինքը 20 րոպե է խոսում որովհետեւ ժամանակը չի հատկացված կառուցվածքի այսինքն նա կա նաև մեր գիտնականներին ցավոք սրտի ինտելեկտուալ կապիտալը կապիտալիզացնելու խնդիր շատ կարճ եմ խոսում նորից ես ընդհատեցի վերջացրեցի նորից շնորհակալություն բայց իսկապես ես կարծում եմ պետական մակարդակով ընդլայնված հանրայնացնելու խնդիր ունենք